Աջակցություն մշակութային ժառանգությանը ծրագրի շրջանակներում Վանաձորի Ստեփան Զորյանի տուն-թանգարանի 35-ամյակին ընթառաջ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ֆինանսավորմամբ իրականացվել է թանգարանի մշտական ցուցադրության արդիականացում։ Հիմնադրման օրվանից հիմնական ցուցադրությունը փոփոխություն չէր կրել։ Ստեփան Զորյանի թանգարանի իրականացված այս ծրագիրը հնարավորություն է տալիս նպաստել Ստեփան Զորյանի դերի հանրայնացման և հանրահռչակման բարձրացմանը։ Պետք է ասեմ, որ Ստեփան Զորյանի տուն-թանգարանը դա պետք է դառնա այն մշակութային միջավայրը, որտեղ կամրապնդվի թանգարան այցելու կապը։ Ցուցադրությունը ներկայացված է երկու հարկում, որտեղ անդրադարձ է կատարվում Ստեփան Զորյանի կյանքին և ստեղծագործական ժառանգությանը։ Թանգարանը արդեն 35 տարեկան է, բայց նրա ցուցանմուշները 40 տարվա վաղեմություն ունեին, արդեն բավականին խունացել էին փաստաթղթերը և առհասարակ բոլոր ցուցանմուշները և որոշեցինք տալ նոր շունչ, ավելի փոփոխել, արդիականացնել, որպեսզի ժամանակակից սերունդի համար ավելի գրավիչ դառնա։ Կատարել ենք մի շատ կարևոր առաքելություն թանգարանի համար։ Առաջին հերթին մեկուսացրել ենք արևի լույսի մշտական առկայությունը թանգարանում, ինչը վտանգում է թանգարանային առարկաների և ցուցանմուշների երկար կյանքը։ Դիզայներական հետաքրքիր լուծումների շնորհիվ նորովի ներկայացրել ենք մեծանուն գրողի կյանքն ու գրական ժառանգությունը։ Ցուցադրության ոճավորման համար հատուկ շեշտադրում է արվել գունային ներդաշնակության ապահովմանը։ Մասնակի փոփոխություններ են կատարվել նաև ժամանակավոր ցուցադրությունների սրահի տարածքում, որտեղ կատարվում են ոչ միայն ցուցադրություններ, այլև կազմակերպվում են գրական ցերեկույթներ, անց են կացվում կրթական ծրագրեր։ Վանաձորի համայնքապետարանի աջակցությամբ վերանորոգվել են թանգարանի սրահներն ու ամբողջականացրել արդիականացումը։ Թանգարանը ինքը բովանդակությամբ շատ հարուստ է, լեցուն է, բայց նաև ձևով պիտի որպեսզի գրավիչ լինի, հատկապես օտարերկրայցելուների, ինչու՞ չէ մեր երիտասարդների, որովհետև գիտենք, որ գրավչությունը այնուամենայնիվ կարևոր դեր է խաղում, եւ ինչ խոսք ամենակարևորը թանգարանի ներսի բովանդակությունն է։ Հետևաբար ես կարծում եմ, որ այս թանգարանը ոչ միայն իր բուն բովանդակությունն է իրականացնում, այլ նաև շատ կարևոր առաքելություն ունի, հատկապես սերնդի դաստիարակության, այսպես արտադպրոցական կարևոր նշանակություն ունենալով։ Նորովի ներկայացվել են գրողի կենսագրական դրվագները, վերարժևորվել է նրա գրական ժառանգությունը, ժամանակակից սերնդին մշակութային հարստությունը հասանելի, մատչելի դարձնելու համար։ Սրահը, որտեղ մենք գտնվում ենք, հուշային է։ Այստեղ եղել է գրողի հարուստ գրադարանը, բռնկված հրդեհից գրադարանի գրքերի մեծ մասը այրվել է, մնացել է մի փոքր մասը եւ մեր աշխատակազմի ջանքերով գրադարանը կրկին վերականգնվում է։ Թանգարանը վերաբրենդավորվել է եւ ունի նոր լոգոտիպ։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։